շտապ օգնությունը բանական չես մի հատ տաքսի մայթ մարտունի վասնի վանդանոց լսում ագներ վերիշենը թերևս էլի ոչինչ ենքես բայց մեր գյուղը ընդհանրապես տաքսի չի գալիս Գորիսի տարածաշրջանի ակներ գյուղի բնակիչները դժգոհում են ներհամայնքային ճանապարհներն անանցանելի են քարուքանդ գյուղ գրեթե մեքենաներ չեն մտնում Ես ճանապարհը ասպալտապատ են, ես մեքենաները որ Գորիսից ուզում եք, տաքսուն հյուր զակազրտան ոչ մնացան չեն։ Ակների համայնքապետարանի աշխատակազմի քարտուղար Լևոն Սահակյանի խոսքերով տարիներ շարունակ բարձրաձայնում են խնդրի մասին, սակայն որևէ դրական փոփոխություն չկա։ Ամենացավոտ խնդիրն է, արդեն 5 տարուց ավել է մենք դիմել ենք պատկան մարմիններին այդ հարցին ինչ որ ձևով լուծում տալու համար։ Ինքներս մի քանի անգամ վերանորոգել ենք երկու համայնքների ուժերով բան ավազ ենք փռել, բայց քանի որ ամեն տարի ջրհեղեղներ են լինում եւ կարկուտ են լինում եւ անձրևներ են լինում անկանոնակ, ապա այս ավազը բնականաբար քշվում տարվում է եւ կարճ ժամանակում ճանապարհը նորից իր նախկին տեսքն է ընդունում։ Անանցանելի ճանապարհները լուրջ խնդիրներ են առաջացնում գյուղացիների համար։ Գյուղմթերքը տեղափոխելու համար անբարեկարգ ճանապարհները դժվարեցնում են աշխատանքի արդյունավետ կազմակերպումը։ Մայրուղուց մինչև մեր համայնքի կենտրոն գոնե այդ ճանապարհը խնդրանք ստայա գոնե այդ ճանապարհը նորմալ կարգավիճակի լինի, նորմալ տրանսպորտային միջոցները հետևեն։ Թեև տարիներ շարունակ ակների բնակիչները ահազանգում են խնդրի մասին, այն շարունակում է չլուծված մնալ։ Այնուամենայնիվ հուսով են, որ մի օր այդ հարցն էլ լուծված կտեսնեն։ Մենք մեր համայնքային հնարավորություններով գումարով չենք կարող այդ գործը անել։ Ուղղակի խնդրում եմ հնարավոր հովանավորներին, խնդրում ենք մարզպետարանին, մեր նոր մարզպետին, խնդրում ենք մեր կառավարությանը այս հարցը ինչքան հնարավոր է կարճ ժամանակում լուծվի